Այսօր առավոտից Ստամբուլում Վրաստանի խորհրդարանական պատվիրակությունն անցկացնում է երկկողմ հանդիպումներ։ Վրացական կողմն արդեն հանդիպել է Լյուքսեմբուրգի, Արաբական Միացյալ Էմիրությունների և Վիետնամի խորհրդարանների նախագահների հետ։ Քննարկումների հիմնական թեման եղել են Վրաստան-Եվրամիություն հարաբերությունները և այդ գործընթացում առկա մարտահրավերները, ինչպես նաև Վրաստանում արաբական ներդրումների իրականացումը։ Օրվա ընթացքում խորհրդարանի նախագահը խոսքով կդիմի նաև Միջխորհրդարանական միության 152-րդ վեհաժողովին։ Վրաստանի կառավարության վարչակազմի ղեկավար Լևան Ժորժոլյանին հանդիպել է Վայմարի եռանկյունի երկրների պատվիրակության անդամների, Գերմանիայի արտաքին գործերի դաշնային նախարարության Արևելյան Եվրոպայի, Կովկասի և Կենտրոնական Ասիայի քաղաքական վարչության տնօրեն Նիկլաս Վագների, Ֆրանսիայի Եվրոպայի և արտաքին գործերի նախարարության Կոնտինենտալ Եվրոպայի տնօրեն Բրիս Ռոքֆեի և Լեհաստանի արտաքին գործերի նախարարության Արևելյան հարևանության քաղաքականության և ընդլայնման վարչության տնօրենի տեղակալ Մայքլ Գիերգոնի հետ։ Կողմերը քննարկել են Վրաստան-Եվրամիություն հարաբերությունները, ընդգծելով կառուցողական երկխոսության կարևորությունը։ Ինչպես հանդիպման ժամանակ է նշվել, Վրաստանը կրկին հաստատում է իր պատրաստակամությունը Եվրամիության ինստիտուտների հետ երկխոսության և անդամ պետությունների հետ փոխադարձ հարգանքի վրա հիմնված համագործակցության համար։ Վրաստանի կառավարության վարչակազմի ղեկավարի հայտարարությամբ իշխանությունները կշարունակեն իրականացնել Եվրամիության հետ ասոցացման համաձայնագրով և խորը ու համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրով նախատեսված բարեփոխումները։ Հունգարիայում անցկացված խորհրդարանական ընտրությունների արդյունքները նոր հույսեր են առաջացրել վրացական ընդդիմության մեջ։ Վիկտոր Օրբանի կուսակցության պարտությունը և ընդդիմության առաջնորդի հաղթանակը իշխանության ընդդիմախոսների համար դարձել են կարևոր խթան նոր պայքարի և ռազմավարության ձևավորման համար։ Ընդդիմության մի մասը կարծում է, որ հունգարական սցենարը պետք է կրկնվի նաև Վրաստանում։ Նրանք համաձայն, որ իշխանափոխությունը պետք է տեղի ունենա ընտրությունների միջոցով և խոսում են ընտրողների հետ ավելի ակտիվ հաղորդակցության անհրաժեշտության մասին։ Մինչդեռ իշխանական թիմում վստահ են, որ ընդդիմությանը Վրաստանում ոչինչ չի հաջողվի, քանի որ նրանք հակադրվում են ժողովրդի կամքին և կատարում են միայն արտաքին ուժերի պատվերը։ Միացյալ Չեզոք Վրաստան քաղաքական կուսակցությունը ճեպազրույց է անցկացրել։ Ինչպես հայտարարում են Չեզոք Վրաստանում, վերջին շրջանում աշխարհում տեղի ունեցող աշխարհաքաղաքական փոփոխությունների լույսի ներքո ծայրաստիճան անտեղի է խոսել Եվրատլանտյան ինտեգրման մասին, և դա արտաքին քաղաքականության անվերջ շարունակությունն է, որը հիմնված է ամբողջությամբ պատրանքների վրա։ Ինչպես Չեզոք Վրաստանում են հայտարարում, այն պատմությունը, որը ենթադրում է չեզոքության գաղափարը որպես Ռուսաստանին կապիտուլյացիա, կեղծ է և ցավալի է, որ արտաքին գործերի նախարարի հայտարարությունը խոչընդոտում է հասարակության մեջ չեզոքության գաղափարի ճիշտ ընկալմանը։ Լելո հզոր Վրաստանի տեղեկությամբ վրացական երազանքը համայնքների ավագանիներում ստեղծում է կեղծ ընդդիմադիր խմբակցություններ, ինչի արդյունքում նրանց խոսքով տարեկան բյուջեից ծախսվում է ավելի քան 5 միլիոն լարի, և այդ գումարը իրականում բաշխվում է հենց նույն կուսակցության անդամների միջև։ Լևան Սամուշյան համայնքային խորհուրդներում ստեղծված կեղծ ընդդիմադիր խմբակցություններն անվանում է ժողովրդի ուժ և եվրոպացի սոցիալիստներ։ Նրա խոսքով ավագանիներում խմբակցությունների ստեղծումը օրինական է, սակայն բարոյական տեսանկյունից սխալ։ Լելո հզոր Վրաստանի հայտարարությանը խորհրդարանական մեծամասնությունն անվանում է մեղադրանքներ և նշում, որ բոլոր գործընթացները համապատասխանում են օրենսդրությանը։ Էներգետիկ ոլորտը Վրաստանի համար ռազմավարական նշանակություն ունեցող ճյուղերից է, քանի որ այն փաստացի հիմք է հանդիսանում տնտեսության գրեթե բոլոր մյուս ոլորտների համար։ Էներգիայի գինը, որակը և շարունակականությունը ուղղակիորեն որոշում են երկրի տնտեսության մրցունակությունը։ Այս մասին Բրյուսելում ընթացող էներգետիկ համայնքի խորհրդարանական լիագումար նիստում հայտարարել է խորհրդարանի տնտեսական քաղաքականության հանձնաժողովի նախագահ Իրակլի Մեզուրնիշվիլին։ Իրակլի Մեզուրնիշվիլիի խոսքով վերջին տասնամյակներում Վրաստանը զգալի առաջընթաց է գրանցել ինչպես էներգամատակարարման անվտանգության, այնպես էլ կայուն համակարգի զարգացման ուղղությամբ։ Ելույթի ժամանակ Մեզուրնիշվիլին զրուցել է նաև Սև ծովի ստորջրյա էլեկտրական մալուխի կարևորության մասին։ Էկոնոմիկայի նախարարը էներգետիկայի ոլորտի գիտնականների և փորձագետների հետ քննարկել է ոլորտի զարգացման ծրագիրը։ Մարիամ Քվրիվիշվիլին հանդիպման ժամանակ խոսել է էներգետիկայի զարգացման 10-ամյա ռազմավարության մասին, որը ընդգրկում է ոլորտի գործնականում բոլոր սեգմենտները։ Ռազմավարության կարևոր մաս է կազմում խոշոր հիդրոէներգետիկ նախագծերի զարգացումը, այդ թվում Խուդոնիի, Նամախվանիի և Նենսկրայի հեկերը։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել գազաֆիկացման գործընթացին, էներգետիկ ցանցի ընդլայնմանը և ենթակառուցվածքների ամրապնդմանը։
Starbucks-ը մուտք է գործում Վրաստան։ Բրենդի սրճարանները կբացվեն Alshaya Group-ի հետ համագործակցությամբ, որը Starbucks-ի աշխարհի խոշոր լիցենզավորված գործընկերներից է։ Starbucks-ի առաջին օբյեկտը կբացվի 2026 թվականի ամռանը Թբիլիսիում, Իլյա Ճավճավաձեի պողոտայում գտնվող Axis Towers-ում, իսկ հաջորդ ամիսներին նախատեսվում է ցանցի ընդլայնում ոչ միայն Թբիլիսիում, այլ նաև Վրաստանի այլ քաղաքներում։ Alshaya Group-ը Եվրասիայում կառավարում է Starbucks-ի ավելի քան 800 օբյեկտ։ Թուրքիայում, Ղազախստանում, Ադրբեջանում եւ Մերձավոր Արևելքի երկրներում, իսկ ընդհանուր առմամբ ընկերության պորտֆելը ներկայացված է 13 շուկաներում։ Բորջոմիում կառուցվում է ժամանակակից չափանիշներին համապատասխան բնակելի շենք 150 տեղահանված ընտանիքի վերաբնակեցման նպատակով։ Նորակառույց շենքում ամբողջությամբ վերանորոգված բնակարանները կհանձնվեն այն տեղահանված ընտանիքներին, որոնք բնակվում են Բորջոմիի մունիցիպալիտետում այսպես կոչված կոմպակտ բնակեցման շենքերում։ Շինարարության բյուջեն կազմում է 15 միլիոն 374 192 լարի։ Լիարժեք բնակելի միջավայր ստեղծելու նպատակով նախագիծը ներառում է նաև արտաքին ենթակառուցվածքների բարեկարգում։ Բորջոմիի հետ զուգահեռ տեղահանված ընտանիքների համար բնակելի համալիրներ կառուցվում են ևս 3 քաղաքներում՝ Թբիլիսիում, Զուգդիդիում եւ Ռուսթավիում։ Տիղմուրա գետի վրա Թեթրի Դուքնիի փողոցում գտնվող ավտոմոբիլային կամրջի ապամոնտաժումը սկսվել է եւ դրա փոխարեն նախատեսվում է կառուցել երկաթբետոնե կամուրջ։ Աշխատանքների ժամանակ նշված կամրջով ավտոմեքենաների երթևեկությունն ամբողջությամբ կսահմանափակվի։ Նախագծի ավարտը նախատեսվում է 5 ամսում, իսկ բյուջեից կծախսվի 4 միլիոն լարի։ Թբիլիսիում անցկացվել է մասշտաբային միջազգային գագաթնաժողով B2B Summit by Tarifa։ Համաշխարհային մարտահրավերների ֆոնին զբոսաշրջության ոլորտին աջակցելու նպատակով գագաթնաժողովը կազմակերպել է զբոսաշրջության ազգային վարչությունը, որտեղ վրացական մասնավոր հատվածի ներկայացուցիչներին հնարավորություն է տրվել հանդիպել պոտենցիալ գործընկերների հետ։ Գագաթնաժողովի շրջանակներում Եվրոպայի երկրներից Վրաստան է ժամանել շուրջ 50 միջազգային այսպես կոչված buyer գնորդ։ Եվրոպական ընկերությունների ղեկավարները հանդիպել են վրացական զբոսաշրջային ոլորտի ներկայացուցիչների եւ ծառայություններ մատուցողների հետ։ Գագաթնաժողովին մասնակցել է 40 վրացական ընկերություն։